Դե ինչ վերադարձանք, մենք այսօրին պարբերաբար խոսում ենք Հայաստանի պատմությունը եւ մշակույթը վերհիշելու անհրաժեշտությունը եւ ի ուրախություն մեզ մեր հայ հարուստ մշակույթը այնպիսին է, որ գրավում է ոչ միայն մեզ, այլ նաեւ մարդկանց այս երկրից դուրս։ Երևանյան ֆրանկոֆոն հանդիպումների շրջանակներում Փարիզի Չոպանյան ինստիտուտի հրավերով Հայաստանում է 2003-ից 2006 թվականների Հայաստանում Ֆրանսիայի նախկին դեսպանը ու թե ինչ առիթով եւ ինչ է մեզ սպասվում, ավելի մանրամասն մեր հյուրերի հետ։ Այո, սիրով ներկայացնենք Հայաստանում Ֆրանսիայի նախկին դեսպան, դիվանագետ, գրող Անրի Կյունին, բարի գալուստ եւ մեր տաղավարում է նաեւ Փարիզի Չոպանյան ինստիտուտի հիմնադիր նախագահ Ժան-Վարուժան Սիրափյանը, բարի լույս։ Բարոյք։ Պարոն Սիրափյան, այսօր է շնորհանդեսը տեղի ունենալու գրքի, բայց այն հրատարակվել է երբ։ 2 տարի առաջ ֆրանսերենով, երբ որ ինքը ծանոթացավ գիտեր արդեն կոմիտասը, բայց երբ որ թանգարանը գացինք եւ դեսավ իր նվագած պիանոն, ֆլուտները եւ այլն, իրեն շնչեց եւ ինքը ուզեց ոչ թե բիոգրաֆի, բայց ավելի շատ վեբ մկրել կոմիտասի քուլխու մեջ մտնալով եւ ինչպես մտածեր կամ ինչպես ապրած էր այդ վերջին տարիները, որ չէր խոսած ինքը կոչված էր, բայց ինքը այդ տեսակետով առաջին personality լալով, այսինքն իրեն Պերանովը բանը գրեց, վեբը գրեց, շատ լավ թիմավորվեցավ Ֆրանսիայի մեջ, քանի դեռ ինքը շնորհան տեսներ ունեցավ, վերջը որոշեցինք հիմա ասիկա հայերեն թարգմանվելու եւ ադա գտնամասել որ սեզի primary, այսինքն լուր դալու համար, լավ որ վաղը մյուսար ասիկա Հայաստանի մեջ ֆիլմի դարձվի։ Հրաշալի նորություն են, իդեպ նշենք, այո, որ այսօր հոկտեմբերի 16-ին տեղի ունենալու մահգոյություն չունի գրքի շնորհանդեսը, որը որ պատմում է կոմիտասի մասին եւ հեղինակը դեսպանն է Անրի Կյունին։ Բարև ձեզ, պարոն Կյունին, ինչ աղբյուրներից եք օգտվել այս վեպը գրելու համար, որովհետև բավական բարդ է անդրադառնալ կոմիտասին։ Qu'est-ce que vous avez utilisé comme source pour documenter, pour écrire le livre? Alors tout d'abord, l'idée d'écrire ce livre sur Comitas, elle s'est concrétisée il y a quelques années, en fait en 2019, quand j'ai visité le musée Comitas. Այս միտքը եկավ հարաճացավ ինչպես էսի քիչ առաջ 2019-ին երբ որ ինքը մտեցավ Կոմիտասի տանկարանի մեջ եւ տեսավ այդ նկարները կամ կյանքի համեմատ գրվածները, իրեն գրածները եւ նկարները։ J'ai été magnifiquement reçu par toute l'équipe du musée. Ինքը շատ լավ ընդունվեցավ տանկարանի աշխատավորների կողմից եւ մեզի Et j'ai passé toute une matinée à regarder tous les souvenirs qui avaient été rassemblés sur la vie de Comitas. J'ai vu les flûtes dans lesquelles il avait soufflé, le piano sur lequel il avait joué, et aussi les poèmes qu'il avait écrits qui sont affichés au mur, et je les ai photographiés pour pouvoir ensuite les traduire. Et j'avais l'impression, avec toutes les explications de toute l'équipe du musée, que pour moi, Comitas était quelqu'un de vivant. Եվ ամենակարևորը իրեն այդ դպավորությունից սկեց, որ կոմիտասը դեռ ապրում էր, չէր մահացած։ Alors, d'une part, le musée m'a donné tous les livres de recherche qui ont été faits sur Comitas. Ձեր հարցումի պատասխանը ինքը տանկարանի իրեն նվիրեց ամբողջ այդ քիրքերը, որ գելա ամեն տարի կամ 2 տարի մեմը կոմիտասի մասին, ադոնք իրեն նվիրեցին, յադիկա իրեն եղավ արդեն բազը։ Et puis, je suis resté en contact, j'ai changé nos mails avec une spécialiste du musée, Gaïané, que je cite d'ailleurs à la fin dans les notes du livre.
ինքը գաբի մեջ մտավ մեկ աշխատավորի հետ, որ Գայան Ամիրխանյանն է, եւ իրեն հետ չգեցած հարաբերությունները սա email-ով, որ եթե պետք ունենար բանիմը, ինքը որովհետեւ ռուսերեն խոսի եւ այդ աղջիկը հայերեն։ Et tout au long de la rédaction du livre, je lui ai posé des questions. Alors, elle n'était pas francophone. Donc, քանի գարաչանար քիրքի մեջ ամեն անգամ որ պետք ուներ աղջիկան գրեր եւ որ հարցումներուն բարասան ունենա։ Alors, je posais mes questions en anglais et elle me répondait en russe. Ինքը գրեր անգլերենով եւ աղջիկը բարասաներ ռուսերենով։ Et elle répondait toujours de façon très détaillée. Եվ մանրամասն ծևով գբարասան։ Մանրամասնություններով։ Գեղարվեստական է ամեն դեպքում պաստորեն վեպը եւ ինքը բայց փաստերի հիման վրա ճիշտ ենք հասկանում։ Ինչի վրա։ Փաստերի հիման վրա, բայց գեղարվեստականացված։ Թվականները, դեղը եւ այն ամենը ճիշտ են։ Մինակ իր ռաձը նորմալ բիոգրաֆիի դարբերակով ինքը որ վերջին տարիները կոչված էր շեր խոսել մեգուն հետ երբ որ Ֆրանսա եկավ եւ աճապտարի աթիվանտոնոցը մնաց ինքը իր միտքին մեջ մտավ ասելով որ ինքը ինչպես կդեսնար աշխարհը երևակայություն է իր գրածևը բայց թվականները որու հետ խոսած է անունները եւ դեղերը ճիշտ Կարող ենք ասել որ պաստորեն սա պարոն Կյունի պատկերացրած կոմիտասն է Այս գրքում այդ կոմիտասն ենք հանդիպելու Օրինակ իրեն համար ինքը խենթ չէր մինակ կոչված էր իր մեջը եւ ըսերիկ պամուճուներ հայցկությունելիք պամուճուներ իրադոր համար ադանգեր իրեն interpretation ադիգա է բայց քիրքին անունը որ մահկոյություն չունի կոմիտասին իրեն ասած հոստն է որովհետեւ ինքը վերջին տարիներուն կամ վերջին ամիսներուն ասած է որ այս պիտի չեմ մահանար որովհետեւ իմ քրածներս պիտի մնա միշտ երկերը եւ այլն Ինչի մասին էր լրում կոմիտասը ըստ պարոն Կյունիի կարող ենք հարցնել իրեն Ինչի մասին էր լրում այսինքն լրության մեջ ինչ էր թաքնված ըստ պարոն Կյունիի որովհետեւ եթե դրան գեղարվեստական Comment vous avez interprété le fait qu'il ne parlait pas ces dernières années Alors, je crois qu'il faut nuancer le sujet parce que lorsqu'il recevait des visiteurs, certains visiteurs, il échangeait avec eux des pensées Երբ որ գսենք ինքը լուր էր, բայց զանազան մարդոց հետ, օրինակ Արշակ Չոբանյանի հետ, երբ որ թեմտիմաց կար, կխոսեր, այսինքն խոսակցություն կար, բայց ոչ ամենն է, օրինակ իր բժիշկներուն հետ որևէ բան չուներ, կապ չուներ։ Et donc, qui étaient souvent d'ailleurs des pensées profondes. Եվ այսինքն լավ մտածված ոչ թե խենթի մսելիք, բայց նորմալ մարդու մսելիք խոսակցություններ ունեցած է քանի մոկիներու հետ։ Je pense que l'essentiel du temps, il avait compris que personne autour de lui, dans le domaine médical, en fait, ne comprenait vraiment qui il était et surtout ne comprenait le drame de l'Arménie. Ինքը այդ հանգամանքներ, որ իր շուրջինները մանավանդ բժիշկները չէին հասկանում իրեն իրապես խոր ինչու այդ վիճակի եկած էր եւ մանավանդ հայկական ցեղասպանության իրեն վրա ցկած տպավորությունները։ Et je pense que le mutisme qu'il a observé pendant toutes ces années d'asile, d'une certaine manière, reflétait le silence qui est tombé sur le génocide arménien. Եվ իր այդ ոչ խոսակցությունը կամ լուրությունը կհամեմատեր այդ լուրությանը, որ ինգած էր արդեն հայկական ցեղասպանության մասին, որ չէր խոսվել անադեն լրակիրներու մեջ կամ մեդիաներու մեջ, մոտավորապես կրնանք ասել, որ նույն ծևն էր, նույն զուգահեռ լուրություն մներ, որ թե ցեղասպանության վրա եկել, ինքնա չէր խոսել, որովհետև այդ հանգամանքներ, որ եթե բացատրի անգամ պիտի չհասկանան դիմացինները։ Պարոն Վարուժան, իսկ ինչպիսին էր Վարու Չոպանյան ինստիտուտի ներգրավվածությունը այս աշխատանքներում։ Ինստիտուտ Չոպանյանը պետք է ասենք, որ 2004-ին հիմնված է հոկտեմբերի երկու ժյուրի վրա ծանոթացուներ հայկական մշակույթի ֆրանկոֆոն երկրներու մեջ եւ ֆրանսական քրությունները Հայաստանի մեջ մանավանդ ֆրանկոֆոնիայի միջոցով։ Աս առաջին կորսն է, երկրորդ կորսը ավելի շատ հայկական դատի համար լոբիինգի պոլիտիկական ծևով
Եվ երբ որ մենք հայկական տատ կսենք, ոչ թե մինակ ցեղասպանությունը, մեզ համար ավելի կարևոր է հայկական Հայաստանի եւ Սփյուռքի հայերուն ինտերեսները պաշտպանելու եւ ադոր կարողություն ունենալու։ Եվ այդ տեսակետով ունենք դե մեր վեբսայթը եւ ունենք ամսաթերթը, որ գոչվի Եվրոպա եւ Արևելք, որպես ամիսը մեկելա եւ կդարածվի մեկ մասը ծրի ձևով ֆրանսիացի պատկանավորներուն եւ ծերագուտականներուն եւ 2018-ին սկսել է ասեմ, որ այս պրոժեն մեջտեղ բերինք Rencontre francophone d'Erevan, որում մեջ կհրավիրենք ֆրանսացիներ, որ Ֆրանկ Հայաստան չեն եկած, որ ճանաչենք Հայաստանի ինչ է, մեկ մասը կստանք տանին անտենենք մինչև Արցախ, հիմա դժբախտաբար ադիգա անգարելի է, բայց նոր օրինակ պարոն Քյունիեն առաջ ունենք երկու քննադատ ֆրանսացի, որ հրավիրած էինք զանազան հանդիպումներու համար, մեկ մասը չսեմ քաղտնի, բայց ավելի եւ մեկ մասը պուբլիկ, այդ մերին կորսն է։ Եվ նաև ձեր նախաձեռնությամբ է այսօր շնորհանդեսը կայանալու, բայց սա առաջին գիրքը չէ Հայաստանի նվիրված կամ Հայաստանի մասին պարոն Քյունի, նաև տարին առաջ տարակվել էր Հայաստանի ոգին, Հայաստան ժողովրդի ոգին գիրքը, որը 7 տեսաների ժողովածու է։ Կարող ենք պարոն Քյունիին հարցնել, ինչն է իրեն գրավում։ Այո, այդ ներշնչում Հայաստանի մասին այսքան գրել, արդյոք իր փորձառությունն է որպես դեսպան, թե il demande, évidemment, c'est pas votre premier dictionnaire. Comment est venue l'idée, qu'est-ce qui vous a poussé à écrire le livre L'Arménie, l'âme d'un peuple, par exemple? Qu'est-ce qui vous attache à l'Arménie? Alors d'abord, j'ai toujours voulu, j'étais dans différents pays puisque j'ai eu une vie de diplomate, et j'ai toujours essayé d'écrire en général sous forme de roman quelque chose qui reflétait vraiment l'âme du pays. Je pense que tous les hommes d'une certaine manière se ressemblent. Ինքը դիվանագետը լավ վարգավ զանազան երկրներու մեջ ապրած է եւ կորցեցած է եւ ամեն անգամ ուզած է այդ երկրին ժողովրդին գծադին չափ մոդենալ եւ հասկանալ իրենց ոգին գտնալ իրեն ասած է ադեվոր աշխարհի ուր եւտանք մարտիկը մոտավորապես նույն բան ունին իրար գնմանին բայց ամեն ազգ հարգավ իր սպეციფիցիտին ունի եւ ադիգա ուզած է որ ամեն երկրի մեջ գտնա եւ ադո վրա վեբ մկրե Chacun a en soi quelque chose d'incommunicable et je crois qu'en même temps, c'est parce que nous avons conscience de ce qui est incommunicable chez chacun que nous pouvons, d'une certaine manière, comprendre l'autre. Մտածում մգամ ապրելակերպը որ կարելի չէ կարելի communicate-ը ինքը բայց դուրսեն եկողը գադիկա եթե հասկանա ինքը գտնա խոսի իրենց լեզուով L'Arménie a été pour moi-même pour mon épouse un pays extraordinairement chaleureux իր համար թե իր գնոջի համար Հայաստանը եղած է միշտ իրեն շատ լավ ապրելիք երկիրը եւ այդ կապը մինչեւ այսօր բաղաց է եւ ադավեցուն եմ որ ես որ հիմա իրեն գրանցնամ 6-7 տարի է ամեն անգամ որ հրավիրեմ Հայաստան մինայն դեսպանն է որ փողոցը անգամ վերնիսաժ ասին անտին երբ որ տեսնան ու կան կպարևեն Դե շնորհակալ ենք շատ ձեզ եւ հաջողություն ենք մաղթում գրքին հիշեցնում ենք որ այսօր Կոմիտաս Թանգարան ինստիտուտում է մահգոյություն չունի Կոմիտասին նվիրված գիրքը շնորհանդեսը այո Շնորհակալություն մենք կսպասենք արդեն նոր գրքերով մեր տաղավարում պարոն դեսպանին եւ շնորհակալ ենք որ օրը մեզ հետ սկսեցիք դե ինչ շարժվում ենք այո եթերը բայց արխիվում դեռ հետաքրքիր տեղեկությունները եւ հյուրերը սպասվում են